Աշխատանքային շաբաթը սկսում է մոլորակ լրատվականը, Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Աշխատանքային խորհրդակցությունը տեղի ունեցել Լոռու Մարզպետարանում, մարզպետ Արթուր Նալբանդյանին ներկայացվել են անցած շաբաթվա ընթացքում կատարված աշխատանքների մասին տեղեկություններ, մարզի ղեկավարը տվել է հանձնարարականներ արդեն այս շաբաթվա համար։ Մանրամասները տեսանյութում։ Մինչ օրակարգային հարցերին անցնելը մարզպետ Արթուր Նալբանդյանը ներկայացրեց Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի Լոռու մարզ կատարած աշխատանքային այցի մանրամասները։ Հանրապետության ղեկավարը ներկա գտնվեց Վանաձորի ֆուտբոլի ակադեմիայի և Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի բացմանը, ինչպես նաև եղավ Վանաձորի բժշկական կենտրոնի շինհրապարակում։ Մարզպետի փոխանցման հաջորդ տարի Հայաստանի Հանրապետության նախագահի անձնարությամբ կսկսվեն Վանաձորի ֆուտբոլի մարզադաշտի հիմնանորոգման աշխատանքները, ինչը ևս լուրջ հեռանկարներ կստեղծի մարզում ֆուտբոլը զարգացնելու համար։ Իսկ հակառավարության ղեկավարի մոտ քննարկման հարթակում են եղել մասնավորապես մարզի զարգացման, ինչպես նաև համայնքների զարգացման ծրագրերի կազման հետ կապված հարցերը։ Այս աշխատանքները պետք է իրականացվեն բարձր մակարդակով և արվեն ժամկետների մեջ։ Մարզպետը հանձնարարեց ամենայն պատասխանատվությամբ կազմել իրատեսական ծրագիր։ Ղեկավարը պետք է արդեն կազմված 5-ամյա զարգացման ծրագրերը ներկայացնի հավաքանի հաստատման։ Դեպես որ ես կարծում եմ առանց մեր օգնության հատկապես փոքր գյուղական համայնքները ի վիճակի չէ ծրագիր կազմել։ Եվ այս առումով չգիտեմ իրենք որքանով են ակտիվություն դրսևորում, բայց մենք պարտավոր ենք պարբերաբար հետևողական աշխատանք անել, ճշտել, թե համայնքը արդյոք հետևությունով աշխատանք տանում է, թե չէ։ Եվ երբ որ փոխմասնությունները այդում նաև երբ դուք այս բյուջեների քննարկման ներկա կլինեք, անպայման խոսեք նաև հինգամյա զարգացման ծրագրերով, որտեղ առաջիկա 5 տարիներին համայնքները առաջնորդվելու են հենց իրենց կողմից հաստատված ծրագրերով։ Առողջապահության ոլորտին անդրադառնալով մարզպետն առողջապահության և սոցիալական ապահովության վարչությանը հանձնարարեց առավել լուրջ և հետևողական աշխատանք իրականացնել Վանաձորի բժշկական կենտրոնի շահագործումից հետո այն որակյալ կադրերով համալրելու նպատակով։ Արթուր Նալբանդյանը խոսեց նաև մարզպետանի պաշտոնական կայքեջի սպասարկման հետ կապված խնդիրներից, նա հանձնարարեց հետևողականություն ցուցաբերել, տեղեկատվությունը թարմացնել, շտկել առկաթերությունները։ Փոխմարզպետներին, համապատասխան վարչություններին ու մարզպետի օգնականներին Նալբանդյանը հանձնարարեց նաև վերահսկել համայնքների կայքեջերի սպասարկման։ Իսկ նոյեմբերի 19-ին Վանաձորում կկազմակերպվի ավանդական դարձած դրամահավաքը, որի հասույթն ամբողջությամբ կդրամադրվի Հայաստան համահայկական հիմնադրամին։ Նալբանդյանը հանձնարարեց կազմակերպչական իրազեկման աշխատանքներին իրականացնել պատշաճ կարգով, ընդլայնելով մասնակիցների ցանկն ու մասնակցության աշխարհագրությունը։ Այս մասով զեկույցն էլ աշխատակազմի ղեկավարինն էր։ 2016 թվականին կապված ապրիլյան քարոբյա պատերազմի հետ, որը հիմնականում Լեռնային Ղարաբաղի մարտակերտի շրջանի բնակավայրերին մեծ ավերածություններ հասցրեց և մեր հայրենակիցների մեծ մասը հիմնականում կորցրեց ցանկանունքը և դարձավ փախստական, ասպես ասենք։ Հիմա նոյեմբերի 24-ին տեղի ունենա Հայաստան համահայկական հիմնադրամի հեռուստամարաթոն 2016-ը, որի նպատակն է հենց հավաքագրված միջոցներով վերականգնել պատերազմի հետևանքով տուժած բնակավայրերը, ինչպես նաև կառուցել տներ անօթևան մնացած մեր հայրենակիցների համար։ 10 ամսվա կտրվածքով պլանային ցուցանիշների կատարմամբ մարզը սեփական եկամուտների մասով պակաս է հավաքագրել 191 միլիոն դրամ, հողի հարկի գծով 66 միլիոն և գույքահարկի մասով 43 միլիոն դրամ։ Մարզպետի հանձնարարականը դարձյալ հետևողականություններ անթույլատրելի երևույթի շտկման համար։ Վարչության պետը ներկայացրեց նաև համայնքների բյուջեների, ինչպես նաև համայնքների 5-ամյա զարգացման ծրագրերի կազման գործընթացները։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համապատասխան կատարողականը սեփական եկամուտների մասով կազմում է 70.9%, հողի հարկի մասով 57.5%, գույքահարկի մասով 77%, տեղական տուրքի մասով 101%, պետական տուրքի մասով 83% և գույքի վարձակալության մասով 65.3%։ Մարզպետը գյուղվարչությանը հանձնարարեց կարճ ժամկետում հավաքագրել պետական աջակցությամբ մարզի գյուղացիական տնտեսություններին մատչելի գներով տրված աշնանացան ցորենի առաջին վերարտադրության սերմացուների պարտանյութերի պաշտման պարտքերը։ Խորհրդակցությունն ավարտվեց շնորհավորանքով։ Արթուր Նալբանդյանը շնորհավորեց Նարեկ Սարգսյանին աշխատակազմի ղեկավարի թափուր պաշտոնի համար անցկացված մրցույթում հաղթող ճանաչվելու և պաշտոնում նշանակվելու կապակցությամբ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ We'll be right back.
Շարունակում ենք թողարկում, այսօր Հերմինե Յավրյանը զրուցել է Վանաձորի քաղաքապետի հետ, հետաքրքրվել շաբաթվա անելիքներով։ Քաղաքապետը նշել է, որ շաբաթվա ընթացքում ուշադրության կենտրոնում է լինելու քաղաքի ձմեռային պաշտպանության և մաքրության հարցը։ Առավել պարզ տեսանյութում։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից 29-ը, իսկ ավականու քվեարկությունից 21 օր անց Վանաձորի քաղաքապետարանը գտնվում է աշխատակազմի ձևավորման և կադրերի տեղաշարժի փուլում, մեծ զրույցում նշեց քաղաքապետ Մամիկ Օնասլանյանը։ Աշխատանքային խորհրդակցությունները այս ընթացքում չեն արվում, սակայն կոնկրետ պարտականությունների գծով հանձնարարականներ տրվում են համապատասխան անձանց։ Միջև բաժինների ձևավորումը, նոր կառուցվածքի ձևավորումը որոշեցի խորհրդակցություն չանեմ, որովհետև կոնկրետ հանձնարարականներ տալու պահով խնդիր կա այս պահին, իսկ բաժին առ բաժին ես բաժիններին հրավիրում եմ ինձ մոտ, բաժնի անձնակազմերին և համապատասխան ցուցումները տալիս եմ պատասխանատու անձանց, որպեսզի աշխատանքների բնականոն ընթացքը չխաթարվի։ Կմիավորվեն արդյոք որոշ բաժիններ կամ կստեղծվեն արդյոք նորերը, քաղաքապետարանի աշխատանքների օպտիմալացումն ինչ ունով կընթանա, հարցերի պատասխանները կրկին քաղաքապետի մոտ են։ Կառավարելիության արդյունավետությամբ ես հակված եմ, որպեսզի այն բաժինները, ովքեր իրականացնում են Վանաձոր քաղաքի տնտեսության կառավարումը, հարկերի հավաքագրումները, եկամուտների ապահովումը, դրանք սեկտոր առ սեկտոր միանա, որպեսզի նախ հեշտ լինի կառավարելությունը և հանձնարարականների տրման առումով նաև վերահսկողությունը հեշտ լինի։ Այդ ուղղությամբ շուտով մենք կներկայացնենք առաջիկա ավականու նիստում և կառուցվածքային փոփոխությունները, իսկ ընդհանրապես ցանկացած նոր թիմի գալուստ իր հետ նաև բերում է նոր մարդկանց և քաղաքը նաև կարիք ունի դրա։ Թե կառավարական մակարդակում և թե մամուլում շրջանառվում է Վանաձորի համայնքապատկան կառույցների անձնակազմի ուրջացվածության հարցը։ Նշենք, որ ներկայումս Վանաձորի քաղաքապետարանի ենթակայության հիմնարկներում աշխատում է շուրջ 1300 հոգի, որի միայն 10%-ը քաղաքապետարանում։ Թե ինչպես են աշխատում այս հիմնարկները, Մամիկ Օնասլանյանը զերծ մնաց գնահատականներ ու որակումներ տալուց, ուսումնասիրությունները ցույց կտան, ասաց նա։ Իսկ ինչ վերաբերում է օպտիմալացման այսպես կոչված վիրահատական միջամտություններին քաղաքապետարանի աշխատակազմում, քաղաքապետը նշեց, որ դրանց խիստ անհրաժեշտությունը դեռևս չի զգացվում։ 15-20 օրը առանց աշխատակազմ նորմալ ձևավորելու այս պահին դժվար է գնահատական տալ և աշխատապրոցեսին և աշխատանքի արդյունավետությանը, հետևաբար դրանք այնպիսի խնդիրներ են, որոնց մենք կարող ենք նաև անդրադառնալ հետագայում։ Այս առումով ես նաև չէի ուզենա աշխատանքի գնահատման միանձնյա այդ բեռը վերցնել ինձ վրա, հետագայում տեղի կունենան ավականու նիստեր, կունենանք նաև խորհուրդներ, կունենանք քննարկումներ, դրան համապատասխան մենք հետագայում հաստիկացուցակը և ընդհանրապես կրճատումների խնդիրը կձևավորենք, որովհետև այս պահին ցանկացած նման վիրահատական մոտեցում զուտ սուբյեկտիվ վերաբերմունք կդիտվի, կարծում եմ։ Մենք գտնում ենք այս պահին նաև ուսումնասիրությունների ակտիվ փուլում, ուսումնասիրում ենք և Գյումրու և Երևանի փորձերը, այդ ուղղությամբ նաև մենք նույնպես կունենանք մեր որոշումները կամ այդ առաջնահերթությունները, որոնցով կուզենանք նաև մեր համայնքային ենթակայության այդ կառուցվածքում գտնվող հիմնարկների կամ չգիտեմ սպորտդպրոցների վերաբերյալ այդ մոտեցումները նույնպես փոխել, եթե իհարկե այդ փորձի ուսումնասիրությունը մեզ բերի այդ եզրահանգման։ Վիրահատական գործիքներն այսպիսով մի կողմ կդրվեն, մինչև որ համայնքի բերաթեթևացնելու այլ ճանապարհ գտնեն, նշեց Ասլանյանը։ Սկզբունքայնության հարցը դրականը կշարունակեն, կփորձեն ստեղծել ավելի լավը։ Ես որևէ մեկի աշխատանքը ստվերելու միտում չունեմ, ես իմ ոճը, իմ սկզբունքները ընդհանրապես մարդկանց երևույթների նկատմամբ չեմ փոխում և չեմ անդրադառնում այն երևույթներին, որոնք լավը կամ վատն են, բնականաբար լավը ինչ ավանդույթներ եղել են, ես դա նաև կշարունակեմ իմ թիմակիցներով, իսկ վատի կամ բացականի մասին չեմ ուզում խոսել, որովհետև նախ պիտի կարողանանք արձանագրել դրական փոփոխություններ, որ այդ ֆոնի վրա երևելի դառնա նաև բացականը։ Այս ուղղությամբ ես պլաններ ունեմ, առաջիկայում նաև ես մի քիչ ավելի ծավալուն ծրագրային խոսքով երևի թե հանդես կգամ մոտ ժամանակներս հիմնական առաջնահերթությունների
ուղություններով, քաղաքի եւ զարգացման, տնտեսության կառավարման, կադրերի վերաբերյալ։ Աշխատակազմի ձևավորումն ու պաշտոններում հիմնական նշանակումները կլինեն ավականու առաջիկա նիստից հետո, որի ընթացքում ավականուն կներկայացվի աշխատակիցների հաստիկացուցակը, իսկ նիստը սպասվում է նոյեմբերի 5-ին։ Հաստիկացուցակը կհամալրվի արդյոք քաղաքի մաքրության պահպանումը վերահսկող հսկիչներով։ Անցած տարվա ընթացքում լայն քննարկման թեմա դարձած, սակայն այդպես էլ չնշանակված տեսուչների հարցը ևս փորձեցինք բարձրացնել։ Արդյոք աղբը չնախատեսված վայրերում թափողների համար կնշանակվեն տեսուչներ, օրինազանցներն արդյոք կպատժվեն դուգանքի միջոցով։ Պատասխանն այսպիսին էր. Ես հակված եմ ոչ թե տեսուչներ սահմանելում, ես հակված եմ հասարակության աջակցությանը, որպեսզի հասարակությունը ինքն իր ներսից ունենա ակտիվ մարդիկ, ովքեր մտահոգված են քաղաքի խնդրով, քաղաքի մակրության խնդիրներով եւ աչալուրջ օրինապահ ու քաղաքսիրող քաղաքացիների ակտիվ ու գործուն մասնակցությամբ ես ուզում այդ գործընթացը շարունակել։ Եվ վերջում անկախ աշխատակազմի փոփոխություններից անդրադառնալով եղանակով պայմանավորված առաջնահերթ խնդիրներին քաղաքագլուխն առանձնացրեց ամենահրատապները, որոնք են ձմեռային պաշտպանության և սանիտարական մաքրության կազմակերպման հարցերը։ Հանձնարարել եմ շարունակել աշխատանքները նույն տեմպով, ինչ սկսել էինք 4-5 օր առաջ, որպեսի մեծ առումով խոշոր եզրաչափի աղբը քաղաքից դուրս բերվի և նաև խիստ հսկողություն է սահմանված նաև ընդհանրապես աղբավայրերի, աղբարքերի, շրջակայքերի նկատմամբ ու նաև առիթը պատե, որպեսզի նաև ես դիմեմ մեր համակաղակացիներին, որպեսզի քաղաքացիները նույնպես աչալուրջ լինեն և կարողանանք նաև այն քաղաքացիներին ենթարկենք հասարակական պարսավանքի, ովքեր որ չսահմանված վայրում աղբեն թողնում և այդպիսով նաև ազդում են մեր կողմից իրականացվող մաքրման աշխատանքներին։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Կրկին Վանաձոր, առաջիկայում Վանաձորում ներդրվող աղբահանության նոր ծրագրի նախապատրաստական փուլն ավարտվում է, սա նոր խոսք է քաղաքի մաքրման գործում։ Վաչե Մատինյանի անդրադարձը։ Վանաձորում ընթանում է կոշտ կենցաղային թափոնների կառավարման համակարգ ստեղծելու ծրագիրը, այն իրականացվում է հայ-գերմանական ֆինանսական համագործակցության շրջանակներում Զարգացման բանկի կողմից տրամադրված աջակցության միջոցով և ընդգրկում է թափոնների կառավարման, այդ թվում փողոցների սանիտարական մաքրման, աղբահանության, թափոնների օտարահանման, փոխաբերնման, տեղափոխման և տեղադրման ենթակառուցվածքների և ծառայությունների որակական զգալի փոփոխություններին ուղղված միջոցառումներ։ Ծրագրի վերաբերյալ Հայաստանի տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանը հանդիպել է զարգացման գերմանական բանկի պատվիրակության ներկայացուցիչների հետ։ Պատվիրակության կազմում էին Վանաձորի կոշտ կենցաղային թափոնների ծրագրի ղեկավարը, ավագ տեխնիկական պատասխանատուն և բանկի հայաստանյան ներկայացուցիչը։ Նախարարը բարձր գնահատեց նախարարության և բանկի միջև առկա համագործակցությունը, մասնավորապես կոշտ կենցաղային թափոնների ծրագրի շրջանակներում։ Ծրագիրը ընդգրկում է Մասկենտրոնը և Սպիտակ քաղաքը հարակից համայնքներով։ Ծրագրում ներառված է նաև Տավուշի մարզի Դիլիջան քաղաքը։ Զարգացման գերմանական բանկի պատվիրակության այցի ընթացքում նախարարին ներկայացվեց, որ ծրագրի նախապատրաստական փուլը մոտենում է ավարտին և շուտով կմեկնարկի գործնական փուլը։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում մարզական մեկ լուր թենիսի Վանաձորի հավաքականը երկրորդ տարին անընդմեջ հանրապետությունում առաջինն է, Գոհար Մովսիսյանը զրուցել հաղթողների հետ, փորձելով պարզել հաջողության գրավականը։ Ռաֆիկ Ղազարյանը 1968 թվականից մինչ այսօր Վանաձոր քաղաքի թենիսի հավաքականի մարզիչն է և ինչպես ցանկացած մարզիչ հպարտանում է իր սաների գրանցած հաջողություններով։ Ղազարյանի սաներից 14-ը սպորտի վարպետ են դարձել, շատերը ԽՍՀՄ չեմպիոն։ Այսօր արդեն Հայաստանի Հանրապետության չեմպիոններ է տալիս։ Մարզական հաջողություններ գրանցում են ոչ միայն սաները, այլև վաստակաշատ մարզչի մարզած հավաքականը։ Հիմա ես պայմանում ես մեդալի չեմ ու կարողանում եմ Հանրապետությունում չեմպիոններ տալ, այս նույն թիմը 3 տարի է իրազրում չեմպիոն ազատում Հանրապետությունում, մարզադպրոցների չեմպիոնում։ Վաստակաշատ մարզիչը մեծ հույսեր է կապում սաներից հատկապես Ավետ Վասիլյանի հետ, ով 12 տարեկան հասակում արդեն Հանրապետության չեմպիոն է։ Խորվաթիա, Սլովակիա, այնուհետև Ռուսաստանի Դաշնության Կրասնոդար քաղաք։ Ավելի քան 20 օր Վանաձորցի չեմպիոնը մրցաշարերի է մասնակցել Հանրապետության սահմաններից դուրս։ Մարզչի խոսքով, չնայած շենքային վատ պայմաններին, թենիսը այս մարզադպրոցում ամուր հիմքերի վրա է դրված։ Լավ դպրոց է ստեղծված, այսինքն դպրոց Վանաձորում, ես մնում եմ քաղաքի ամենալավ
դպրոցը սեղանքներից ծայր, որ կարմա պատրաստի ապագա և ներկա չեմպիոններ։ Լավ երեխեք ունենք, շատ լավ։ Լավ դպրոց հաստեղված, կազմակերպված, դե իհարկե դա իմ բանով աստեղծել, ես իմ որ յոթանոց շոր կարիքանում հավաքված, ծաղամենի չեն ընծանում եմ, կազմակերպված, որ երեխեքը լավ ունեն։ Մարզադպրոցի սաները թվարկում են այն մրցաշարերի մի մասը, որոնց մասնակցել ու հաղթել են։ Նրանց թենիսի հետ տարբեր հանգամանքներ են կապել, մեկի համար նախասիրություն է եղել, մյուսի համար պարզապես ժամանցի տեսակ։ Բայց մարզումների առաջին իսկ օրերից շատերը գիտակցել են, թենիսը լուրջ մարզաձև է, ուստի պետք է ձգտել լուրջ հաջողությունների։ Հայաստանի չեմպիոն, Ղարաբաղի հարաբերական չեմպիոն, տարբեր մրցումների հենց մրցանակակի եւ այլն։ Երևանում տեղի ունեցած սպորտդպրոցների միջև Հայաստանի Հանրապետության մրցումները եւ առաջ տեղ գրավեցինք թիմով եւ անհատական ես։ Երկու անգամ թիմային Հայաստանի չեմպիոն եմ դարել ու մի անգամ լոռվա մարզի չեմպիոն։ Չենք այն պայմաններին կարծիքով ոդկանը կարևոր չեն, կարևորը տիներների մեծ փորձն է, որը մեր մոտ զարգացած է։ Հայաստանի առաջնորդ զբաղեցել եմ երկրորդ տեղը, իսկ աղջիկների թիմային զբաղեցել ենք երրորդ տեղը Հայաստանի առաջնությունում։ Մասնակցել եմ շատ մրցումների նաև Երևան, ինչպես նաև Վանաձորում։ Ունեմ բազմակի առաջ հորիզոնականներ ունեմ, ինչպես նաև Երևանի մրցումներ նաև գրավել եմ առաջի տեղը։ Չնայած մարզադպրոցի անմխիթար պայմաններին, մարզչի խոսքով ծմրանը անգամ բացասական ջերմաստիճանի դեպքում մարզումները չեն դադարեցվում։ Սա գալիս է մարզաձևի հանդեպ թե մարզչի և թե սաների տածած սիրուց ու նվիրումից։ Այստեղ հավատացած են նաև, որ առավել հարմարավետ պայմաններ ունենալու դեպքում ջանքերն ու մարզական նվաճումները բազմապատկվելու են։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Thank you.